Ողջույն բոլորին։ Այսօր կպատրաստեմ շատ համեղ ապուր իշխան ձկով։ Մինչև ապուրը պատրաստելը հացը կդնենք ջեռոց, այս ապուրը մատուցելու ենք 4 հացով, թաթախելու ենք իր հյութի մեջ և այդպես ենք համտեսելու։ Հացի վրայից այսպես մի փոքր սխտոր կտարածեմ և կդնեմ ջեռոց 10-15 րոպե, մինչև լավ չորանա։ Հիմա հացը կդնեմ ջեռոց և կանցնենք ապուրի պատրաստմանը։ Ապուրի համար կօգտագործեմ ձուկ, գլուխսող, մածուն, տոմատի մածուկ, խորոված կարմիր պողպեղի մածուկ և իմ պատրաստած կետչուպից մի փոքր կավելացնեմ, համեմելու եմ շատ պարս, կարմիր քաղցր պողպեղ և սև պողպեղ, մի հատ ապնո տերև կավելացնեմ, իսկ մատուցելիս վրայից կավելացնեմ թարմ կանաչի։ Ձուկ արդեն մաքրել եմ, 3 օյան աղեմ արել և դրել եմ սառնարան։ Հիմա կկտրատեմ փոքր կտորների և կհամեմեմ կարմիր քաղցր պողպեղով և սև պողպեղով։ Եվ այսպես ձեռքերով լավ տրորում ենք, որ ձուկը բոլոր կողմերից համեմվի։ Ձուկը այսպես մի քանի րոպե կթողնենք, որ համեմվի, այդ ընթացքում կպատրաստենք թանձրուկը, ինչի մեջ որ պետք է եփենք։ Սոխը մանր-մանր կկտրատեն, ցանկալի է շատ մանր կտրատեն սոխը։ Սոխը բուսայուղով լավ կտապակեմ, միջև կարմրին և կավելացնեմ մի թեյ գդալ ալյուր։ Կապակած սոխին կավելացնեմ տոմատի մածուկը, կարմիր պողպեղի մածուկը և մի փոքր կետչուպ։ Կարող եք նաև լոլիկ իր սեփական հյութով այդպես ավելացնել, կլինի թարմ վիճակում կամ պահածոյացված, տարբերություն չկա։ Մի փոքր սառաջուր ենք ավելացնում և այսպես լավ հարում ենք։ Մածունը նույնպես լավ հարում ենք, որպեսզի գնդիկներ չլինի մեջը։ Իսկ բաղադրիչները չափերով, որոնք որ ես օգտագործել եմ, կգրեմ մեկնաբանությունների բաժնում։ Thank you.
Կավելացնեմ նաև մի հատ դափնու տերև, վրայից սառը ջուր, մածունը։ Սպասենք, որ եղա, հետո կավելացնենք ձուկը։ Թանձրուկ արդեն սկսեց եղալ, հիմա կավելացնեմ ձուկը, սակայն մինչ այդ մի հատ սխտոր կավելացնեմ, շատ քիչ, քանի որ հացը արդեն սխտորով համեմված է, չչարաշահենք սխտորի համը։ Եվ այսպես ձուկը հերթականությամբ կտեղադրեմ թանձրուկի մեջ։ Քանի րոպե և արդեն մեր աբուրը պատրաստ կլինի։ Աբուրը արդեն պատրաստ է, հիմա այստեղ կավելացնեմ թարմ կանաչին և կրակը կանջատեմ, արդեն կարելի է մատուցել։ Սա էլ իմ պատրաստած իշխան ձկան ապուրը, ասեմ, որ շատ համեղ է, կարող եք ինքներդ հորցել և համուզվել, այսպես բառերով չեմ կարող նկարագրել, հացը այսպես թաթախում ենք հյութի մեջ և համտեսում։ Այսօրվա համար այսքանը, բարի ախորժակ։